Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է մարտի 26-ի համար, բոլոր տարվա ծնված նշանների համար։ Սիրելիներս, նաև ձեր կանխատեսումը 2026 թվականի համար արդեն տեղադրված է աստղաբանության ալիքում, ցանկության դեպքում կարող եք նայել, եթե ոչ, ապա կարող եմ այստեղ էլ տեղադրել, այստեղ էլ նայեք, ուղղակի այստեղ այս ալիքը այդքան էլ առաջ չի գնում ինքը արդեն հա իր դարն ապրել այս ալիքը, դրա համար էլ այստեղ չեմ տեղադրել, չնայած այնպես չի, որ աստղաբանության ալիքը այդպես առաջ է գնում, բայց դե միգուցե նաև այստեղ է տեղադրեմ, ովքեր որ չեն հետևում այնտեղ։ Կարող լսել 2026 թվականին, այնտեղ նշում եմ ամիսները, թե որ ամսում ինչ կարող է տեղի ունենալ ձեզ հետ, լավագույն պահերը, լավագույն ժամանակները, վատագույն ժամանակները, հետաքրքրության համար կարող եք լսել։ Եվ դա մեկ օրինակ չէ, եթե դիտողականություն այդքան չկա, որտեղ ուշ եմ ընդհանրապես այդ ալիքում տեսանյութեր տեղադրում, դա այդպես խառնվել է իրար ամբողջությամբ, բայց դա եթե սկսեմ արդեն նորմալ, ինձ թվում է կկարգավորվի։ Ուղղակի դուք պետք է մտնեք եւ փնտրեք ձեր նշանը այդ ալիքում։ Այսքանը տեղեկատվության համար, դե տեսնենք ինչ է մեզ բոլորի սպասվում այդ օրը։ Գնանք առնետների։ Ինչ է սպասվում առնետներին մարտի 26-ին։ Հարգելի առնետներ, այդ օրը հեռախոսազանգ կունենաք կամ այնտեղ են ինչ-որ մի բան ասելու, որ ձեր ցանկությունը իրականանում է, կամ սպասում եք այդ հեռախոսազանգին։ Յուրաքանչյուր քայլ անելուց առաջ այդ օրը երկար մտածեք, նոր հետո արեք ինչ-որ մի բան, մի շտապեք ոչ մի հարցում։ Եվ սեղանի շուրջ եք նստելու։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին մարտի 26-ին։ Հարգելի ցուլեր, այդ տարվա ծնված ցուլերին է վերաբերվում։
Այդ օր ունենք իրադարձություններ, որոնք որ ձեզ հետ կատարվում են յուրաքանչյուր ամիս, այս ամիս եւս կկատարվեն, կամ նոր սկսվող նման ցիկլ է, ամեն ամսվա կամ նաեւ դա ավարտվում է։ Պետական հիմնարկության հետ կապված հարցեր ունեք, պետք է գնաք, դա կարող է նաեւ բժշկական կենտրոն, բանկ եւ ուսումնական կենտրոն եւ այլն։ Որոշ գործեր կանեք, կավարտեք, կվերջացնեք այդ օրը, յուրաքանչյուր քայլ անելուց առաջ երկար մտածեք, եւ կարող ինչ-որ մի տեղ էլ նաեւ երկար սպասում եք, ինչ-որ բանի եք սպասում, երկար կմնաք այնտեղ։ Հանկարծակի լուր, որը գաղտնիք է բացահայտելու ձեզ համար, ոմանք կընդունվեն աշխատանքի, ոմանք շատ աշխատանք ունենան, ոմանք հարցազրույցի կգնան, պետական աշխատողի հետ հանդիպում կամ շփում կունենաք, եւ օցեր կան, չար մարդիկ, չար վերաբերմունք։ Դա գործնական հանդիպում, գործնական խոսակցություն այստեղ կարող է նրա աշխատանքի հետ կապված պետական հիմնարկության հետ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք վագրերին։ Ինչ է սպասվում վագրերին մարտի 26-ին։ Հարգելի վագրեր, այդ օրը ոմանք կընդունվեն աշխատանքի, ոմանք շատ աշխատանք կունենան, ոմանք կհանդիպեն պետական աշխատողի հետ, կամ ոչ պայմանագիր կարող եք կնքել այս ընթացքում, նաև շատ աշխատանք է սա, շատ պատվեր, եւ հույսով լցված եք, հույս ունեք, հույսնետել եք ինչ-որ մեկի վրա, ինչ-որ բանի վրա, նաև տատանվում եք, ծանրոթեթև եք անելու ինչ-որ հարցեր, նաև սա ընտրություն կարող եք կատարել, հեռախոսազանգ ունեք եւ գումար եք վճարելու կամ գումարի մասին կխոսեք, կամ գումար կծախսեք, այդպես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք նապաստակներին։ Ինչ է սպասվում նապաստակներին մարտի 26-ին։
Հարգելի նապաստակներ, այդ օրը ինչ-որ բան է ձեզ երջանկացնելու, նաև օրվա ընթացքում կպարկեք, կքնեք, կհանգստանաք, ոմանց մոտ դա նաև ինտիմ հարաբերություններ է, հանդիպում կամ շփում կունենաք ձեզ համար մտերիմ, հավատարիմ ազնվորության հետ, կամ սա ցույց է տալիս նաև, որ ձեր երկրորդ կեսն է ձեր հանդեպ ավելի հավատարիմ, և ոչ է գաղտնիք կիմանաք այդ օրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք վիշապներին։ Ինչ է սպասվում վիշապներին մարտի 26-ին։ Հարգելի վիշապներ, այդ օրը գումար կամ կծախսեք կամ գումար կվճարեք ինչ-որ մեկին, գումարի մասին կարող խոսել ուղղակի։ Նաև գաղտնիք կբացահայտվի այդ օրը, ոմանք ժամատություն ունեն սիրային, ոմանք պայմանավորվածություն իրենց հարազատ մարդկանց հետ կհանդիպեք իրենց և հանկարծակի լուր եք լսելու։ Դա հենց գաղտնիքի նման է, բացահայտվում այդ հանկարծակի լուրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք օձերին, կներեք։ Ինչ է սպասվում օձերին մարտի 26-ին։ Հարգելի օձեր, այդ օրը հեռախոսազանգ ունեք և որից հետո ձեզ գումար են կարծես թե փոխանցում կամ ասում են արի գումարը տար և այլն։ Ոչ տհաճ պահեր կան, որը կարող է ձեզ մի փոքր ցավեցնել այստեղ, ինչ-որ բան է ցավեցնում ձեզ, նորություն կլսեք այդ օրը, գումար եք ծախսելու, կարծես թե նվեր եք գնում կամ նաև կարող եք նվեր ստանալ և ինչ-որ մեկի հետ գումարի մասին խոսել, հետո կարող են ձեզ փոխանցել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձերին։
Ինչ է սպասվում ձիերին մարտի 26-ին։ Հարգելի ձիեր, այդ օրը ինչ-որ մի բան է ձեզ ցավեցնում, բայց չեք տխրում, եւ կողքից ինչ-որ բան եք լսում։ Ոմանք ունեն այդ օրը սիրային ժամադրություն, ոմանք պայմանավորվածություն իրենց հարազատ մարդկանց հետ, նաեւ հանդիպում շփում ձեր ընկերոջ հետ։ Սեղանի շուրջ եք նստելու, ձեզ ուրախ եք զգալու, երջանիկ եք ձեզ զգալու եւ գումար եք ստանալու այդ օրը։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք այցերի։ Ինչ է սպասվում այցերին մարտի 26-ին։ Հարգելի այցեր, նաև ոչխարներ է կոչվում։ Այդ օրը պետական հիմնարկությունում հարցեր ունեք, նաև բժշկական կենտրոն է, ուսումնական կենտրոն է, բանկ է եւ այլն։ Նաև ոչ հնարավորություն ձեր ձեռքից բաց կթողնեք, դա այդպես գախնիկի նման կբացահայտվի։ Կամ կարող է գախնիկը բաց թողնեք, գուցե ձեր գախնիկը բացահայտվի։ Եվ որ իրադարձություններ ունեք, որոնք որ ձեզ հետ կատարվում են յուրաքանչյուր ամիս, այդ ամիս եւս կկատարվեն, նաեւ դա կարող է լինել նոր սկսվող, այդպես ամեն ամսվա ինչ-որ մի բան, կամ ավարտվում է դա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կապիկներին։ Ինչ է սպասվում կապիկներին մարտի 26-ին։
Հարգելի կապիկներ, այդ օրը նորություն կլսեք, նաև ինչ-որ մի բան է ձեզ ցավեցնում, բայց չեք տխրում, սուտ կա այդ օրը նաև, պետական հիմնարկության հետ կապված հարցեր կան, հնարավոր է բանկ է, ուսումնական հաստատություն է, բժշկական կենտրոն է, յուրաքանչյուր քայլ անելուց առաջ լավ մտածեք, երկար մտածեք, նոր հետո։ Եվ այստեղ ունեք ինչ-որ իրադարձություն, որոնք որ ձեզ հետ կատարվում են յուրաքանչյուր ամիս, այս ամիս եւս կկատարվեն, նաև դա կարող է լինել նոր սկսվող այդպես ամեն ամսվա ցիկլ կամ ավարտվում է դա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ակաղաղների։ Ինչ է սպասվում ակաղաղներին մարտի 26-ին։ Հարգելի ակաղաղներ, այդ օրը նվեր կստանաք կամ դուք կգնաք ոչ մեկի համար նվեր, նավեր նաև քաղցրավենիք է, ծաղիկ է, տան հետ կապված իրադարձություններ ունեք, նավր առիթ է ձեր տանը կամ պետք է գնաք կամ տեղափոխվում եք կամ վերանորոգում եք անում, մեկ այլ հարցեր տան հետ կապված, վարձ եք տալիս։ Նաև սեղանի շուրջ եք նստելու այդ օրը, նաև ոչ նամակ կստանաք փաստաթուղթ տեղեկատվություն, նաև փաթեթ, ինչ-որ փաստաթուղթ կարող ստորագրել, այսպես նաև դա կարող է լինել։ Ժամ եք պայմանավորվել, ուշադիր եղեք, որ չուշանաք, ժամը ձեզ համար կարևոր է, կամ այդ օրն եք ժամ վերցնում ինչ-որ մեկին։ Եվ կարող է ուղղակի սեղանի շուրջ նստած եք եւ ժամին ուշադրություն չեք դարձնում։ Ոմանք ունեն սիրային ժամադրություն, ոմանք ունեն պայմանավորվածություն իրենց հարազատ մարդկանց հետ, հանկարծակի լուր կլսեք, նաև ոմանք ընդունվեն աշխատանքի կամ շատ աշխատանք կունենա կամ միգուցե տան աշխատանքների մասին է խոսքը եւ սա նաև պետական աշխատող հետ հանդիպում նաև հարցազրույց կարող է լինել այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում Գնանք շների։ Ինչ է սպասվում շներին մարտի 26-ին։
Հարգելի շներ, այդ օրը ճանապարհ եք գնալու կամ ձեզ մոտ կգան, որը ձեր ձեռքում է շատ բան ձեզանից է կախված, նաև ճանապարհ գնալը, կգնաք արդյոք թե ոչ։ Կարող վիճել նաև այդ օրը ինչ-որ մեկի հետ կամ տուն մաքրել, եթե ձեր տուն են գալու, եւ հանդիպում կամ շփում կունենաք ձեր ընկերոջ կամ ընկերուհու հետ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք վարազներին, խոզերին։ Ինչ է սպասվում վարազներին մարտի 26-ին։ Հարգելի վարազներ, այդ օրը գուցե շուտ եք արտանում քնից, գուցե ուշ, նաև ինտիմ հարաբերություններ ոմանց համար եւ ունեք հրավերք առիթի կամ դուք առիթ կստեղծեք հրավիրեք մարդկանց, նաև վեճ կարող լինել կամ տուն եք մաքրում, որպեսզի գան, որտեղ հյուրեր ունեք կամ այդպես ինչ-որ մի բան է, կամ եթե հյուրերը ձեր տանը չեն, ապա այնտեղ կարող է վեճ լինի։ Եվ ոչ է գաղտնիք կբացահայտվի ինչ-որ մի բան կիմանաք ժամի հետ կապված։ Դա կարող է լինել, որ օրինակ ինչ-որ ժամի էին հավաքվում, ձեզ չեն ասել, եւ այդպես ինչ-որ բանի եք սպասում, ինչ-որ պրոցեսներ են այստեղ ժամի հետ կապված։ Եվ եթե ժամ եք պայմանավորվել, ապա ուշադիր եղեք, կամ կարող են փոխել այստեղ։ Եվ դուք անսպասելի իմանաք դա, որ փոխել են։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։